Բարև ձեզ։ Այսօր մենք կամուրջ կգցենք Լոս Անջելեսի եւ Ծաղկաձորի միջև։ Լոս Անջելեսում մենք կհանդիպենք Գլենդելի հայերին, որոնք հավաքվել են Գլենդելի պուրակներից մեկում, իսկ Ծաղկաձորում մենք կայցելենք Ծաղկաձորի գրողների տան հանգստացողներին եւ կզրուցենք նրանց հետ։ Բարև ձեզ, դուք որտեղից եք եկել Ամերիկա? Առաջ Պարսկաստանին գելի գնացին, 22 տարի Հայաստան եմ էլի, ետ եկել եմ Հրազդանի ապրում։ Դուք? Աբովյան։ Բեյրութ։ Ես Պարսկաստան եմ էլի ուտել եմ ստեղ։ Սուրյան։ Հայաստան չեմ գնաց։ Ինչ միացի։ 46 տարին գնացել ենք Հայաստան, Հայաստանը 45 տարի ապրել ենք։ Ֆրանսիա հետո վերադարձել ենք, ընդեղ տներս էլ չեմ ծախի, վերադառնալու հույս ունենք մեր մայր հայրենիքը։ Ձեր Ռաքևոս Գրիգորյան։ Քանի տարի Ամերիկայում եք։ 7 տարի է։ Եվ կարծում եք, որ վերադառնալու եք Հայաստան։ Այո, հույս ունենք, եթե մեր հայրենիքը լավ պահեն։ Իսկ դուք ինչ կասեք, կվերադառնաք Հայաստան ձեր Էջմիածին, ձեր քաղաքը։ Այո։ Էջմիածին մուսալերից ենք։ Որ լավ է, լավ պիտի ենք էլի։ Խոսքը մնում ենք ինչ անենք։ Կերթանք։ Իսկ ինչ պետք է լինի, որ լավ լինի, ասենք։ Պետք է ժողովուրդը միանան, ժողովուրդը իրար չխափեն, լավ բայան ժողովրդի կետա ժողովուրդ։ Քաշառակերությունը վերացնեն, ծերանց ամեն մեկն իրար ուտում են, դա վերացնեն, սպանությունը վերացնեն, ճշնամտությունը մեկ մյուսի հանդեպ։ Իսկ ով պետք է վերացնի։ Իրենց ով պետք է վերացնի։ Ռուսը չի կարող ամեջտեղ իրանց վերացնել, մենք պետք է վերացնենք մեր թերթունը։ Մենք, այսինքն դուք էլ երևի։ Այո, իհարկե։ Մեր թերությունները պիտի մենք վերացնենք, թե չէ ուրիշ մարդ չի կարա մեր թերությունը վերացնի։ Եղավ։ Եթե վիճակ լավանանք վերադառնա։ Անպայման։ Քանի տարի է այստեղ։ Ես Հայաստան չեմ գնացի։ Պարսկաստանից եմ եկել այստեղ։ 10 տարի։ Դուք որտեղից եք եկել։ Հայաստանից եմ եկել։ Քանի տարի այստեղ։ 10 տարի։ Ժավակեցին։ Վերադառնալու է կարծոք Հայաստան, այնտեղ հույս են հայտնում, որ բոլորը վերադառնալու են։ Ինչո՞ւ են հույս հայտնում։ Եվ լավելա մենք էլ կվերադառնանք։ Ինչը պետք է լավ լինի, որ վերադառնա։ Չեմ ուրեմն։ Ինչ պետք է լավ լինի։ Մարդկանց կյանքը, մարդկանց ապրոստը։ Այսպես ընդդեմ դիտելը ողոքում են, դուս են գալի, մենք որ գնանք որտեղ։ Բայց ճակատը այնտեղ ասում էին, որ պետք է պայմանները լավանան, նոր մենք վերադառնանք, այս սրա մեջ է հարցը։ Հիմա այդ պայմանները լավանալու մասին, այդպիսի պայման տնել հայրենիք վերադառնալու համար ճիշտ չէ, որովհետև ով պիտի լավացնի այդ պայմանները։ Այդ մարդիկ, որոնք Հայաստանից հեռացել են,
նրանք հիմա մեզ հետ միասին պիտի մտածեին այստեղ աշխատեն այդ պայմանները լավացնելու համար։ Այս ասում ոչ իբրև մեղադրանք, ես հասկան, որ ամեն մեկի ինչ որ պատճառ ունեցել է Հայաստանից գնալու, բայց եթե գալու ցանկություն կա, պետք չի սպասել, որ պայմանները լավանան։ Ամեն մեկը պիտի գա եւ այստեղ իր գործ անի, իր ջանքերը միացնի մյուսների ջանքերին, այլապես եթե այսպես շարունակվի, եթե Հայաստանի բնակության առնվազն ունու կեսին մոտեցող քանակություն գտնում է արտասահմանում, Հայաստանը ինչպես պիտի ոտքի կանգնի։ Գիտեք, իրենց հիմնական պատճառաբանությունը, որ իրենք փոքր մարդիկ են եւ իրենցով ոչ մի բան չի որոշում, իրենք չեն կարող լավացնել վիճակը այստեղ։ Ճիշտ է, անհատից շատ քիչ բան է կախված։ Բայց դուք տեսեք ինչ է ստացվում, ժողովուրդը բաղկացած է անհատներից։ Եվ եթե անհատ անհատ այսպես հեռանում են Հայաստանից, հանկարծ սպասում է ժողովրդի կեսը արդեն կամ կեսից քիչ պակասն արդեն Հայաստանում չէ։ Այնպես որ ամեն մեկը պետք է մտածի այն մասին, որ ինքան անհատնելով հանդես նաև ժողովրդի մասն է։ Ես Պաշտպանից եմ եկել։ Հիմա կարծում եք, որ հայերը կվերադառնան Հայաստան այստեղից։ Ես շատ ուրախ եմ, որ վերադառնան, բայց դժբախտաբար կարողա չէ ոչ մեկն էլ չի տան։ Ինչու, ի՞նչ է պատճառը։ Պատճառը ստեղի հողնա, որ իրանք քաշում են։ Հողը ո՞նց է քաշում Ամերիկայի։ Բա ի՞նչ անում է։ Այ Երման ջան, այ։ Ո՞վ է կստեղ չի։ Ո՞վ որ է կստեղ։ Ո՞վ քաշին, Ջեր ջան։ Ստեղի ֆինանսն է քաշի, ստեղը այդ մեղրած կարասն է քաշի։ Մարդիկ ճարները կտրված ճարահատ թողնում են իրանք հայրենիքը, լքում են։ Այս երկրի վրա ապրուստ կա։ Հայրենիքին ոչինչ չեն թողել։ Ուրեմն կարծում եք, որ չեն վերադառնա։ Ես հիմա այս վիճակին, որ տեսնում ենք Հայաստանը, չեմ կարծում, որ մարդ վերադառնա։ Կռունկ են գերքում, աշխարհի շատ դեպքում ես հենց այդ կռունկ գերքով են ճանաչում հայրենիքի, որի մեջ այդքան հայրենիքի կարոտ կա, նաև այսքան հեշտությամբ հայրենիքը լքում ենք։ Միշտ կարելի է պատճառ գտնել, միշտ կարելի է պատճառ։ Այո, այսօր Հայաստանի վիճակը վատ է, այո, ես այսօր չեմ կարող չասել, որ գրեթե հիմքեր չունենք հայրենի իշխանություններից գոհ լինելու։ Բայց եթե այսպես շարունակվի սրատրամա բանական վախճանը, որ է պիտի լինի։ Չարչարվել են, երկիր են կառուցել խորհրդային տասնամյակների ընթացքում, հիմա էլ անկախություն ձեռք բերեցին հարահերոցով, Վաղմուկով, որ ահա ավելի շեն երկիր պիտի կառուցենք, եւ այսպես Հայաստանը դատարկվեց։ Ո՞րն է սա տրամաբանությունը։ Ինչ այս ժողովուրդը դատապարտված է մեռնելու։ Ես համոզված եմ, որ այդպես չի, համոզված եմ, որ Հայաստանը կա, կապրի, կբարգավաճի, պարզապես շատ ցանկալի պիտի լիներ, որպեսզի մարդիկ, որոնք այսօր ժանազան պատճառներով հայտնվել են արտասահմանում, կարողանային այստեղ իրենց տեղը գտնել։ Ես չգիտեմ, դա տարբեր ճանապարհներ կան, ոմանք հարստացել են, կարող են իրենց լյուտական միջոցներով մասնակցել, ոմանք չեն կարողացել, եւի շատերը չեն կարողացել ապրել այնպես, ինչպես երազում են, երբ պատրաստվում են արտասահման գնալու, բայց սեփական հողի վրա, հայրենի հողի վրա երևի ավելի հեշտ է դժվար պայմաններում ապրել, քան օտար հողի վրա։ Ուրեմն այնտեղ ասում էին Հայաստանում, որ ուշ թե շուտ բոլոր սփյուռքահայերը վերադառնալու են։ Արդյոք դուք համաձայն եք դրա հետ։ Անպայման։ Էդը ձեմ է։ Անպայման։ Էդը ձեմ է։ Ես էլ եմ եթալու։ Ես մեր 3 ամիս ա եկել եմ։ Տուրիստական եկել եմ, երեխեքիս տնեմ ու վերադառնամ։ Դե դուք տուրիստական եք, դա բարձ բան է։ Լավ, դուք ինչ կասեք, դուք ուրիշ տեղից էիք, ասեմ, որ դեղից էիք։ Մենք էլ ստեղ ենք, բայց հերանից իմ հարազատներս ամեն ընդեղ են, բայց մենք էլ ստեղ ենք վելը, հայտնի չի մենք, մեր եթալը, չէ եթալը, ձեզ։ Դու քանի տարի եք այստեղ։ Ես 12 տարի այստեղ եմ։ Որտեղից եք եկել։ Էջ միածնից, Հայաստանից։ Հայաստանում հույս են հայտնում, որ բոլոր սփյուռքահայերը պետք է մի օր կվերադառնան։ Այո, մենք էլ հույս ենք հայտնում, որ վիճակը լավանա, ռեկավարությունը խելքի կա, լավ ռեկավարի երկիրը, անպայման կվերադառնան։ Այդ մեր պարտ կնովը վերադառնանք, այն պայմանի, որ վիճակը այդպես չլինի, որ հիմա է։ Այսինքն, ով պետք է շտկի այդ վիճակը։ Այն մարդիկ, որ ընդեղ աթորին նստած են, այն մարդիկ, որ ընդեղ գիտեն, ով է սխալանում եւ այդ սխալը չեն շիտկում, իրանք էլ են սխալանում, փոխան նրանց սխալը շիտկեն։ Այո։ Երևանի պետական համալսարանի ժուրնալիստիկայի
Fakülteti dekan Պարոն Գառնիկ Անանյանը. Պարոն Անանյան, ձեր կարծիքը ներգաղթի վերաբերյալ այ բողոքում են Լոս Անջելեսում, որ պայմանները լավ չի վերադառնալու համար, դուք ինչ կասեիք այդ առումով? Շատ էլ գեղեցիկ չէ լավ պայմանների մասին խոսելը եւ լավ ժամանակներին սպասելը. Հայրենիքը միայն լավ պայմանների դեպքում չէ, որ սիրում են. Հայրենիքը միշտ էլ հայրենիք է, անկախ նրանից այնտեղ ինչպիսի պայմաններ են, եւ իսկական հողին կպած մարդիկ հենց հայրենիքում մնում են ու համատեղ ջանքերով էլ փորձում են լավացնել պայմանները եւ իրենց համար եւ եկող սերունդների. Այնպես որ այդպես մտածողներին կասեի, սիրելի բարեկամներ, անհարմար է, հայրենիքը չեն սակարկում, թանկ ու էժանգին չեն դնում, լավուված պայմաններ չեն դնում. Եթե նոր եք գնացել, ուշ չի, վերադարձեք. Եթե ձեր նախնիներն են հայտնվել օտարափերում, էլի ուշ չի, վերադարձեք, համատեղ ուժերով մեր այս փոքրիկ խողակտորը շնացնենք, ծաղկեցնենք եւ մեզ համար, գալիք սերունդների համար դարձնենք ապրելու համար արժանի հայրենիք։ Հատնատես ենք Հայաստանի անցուդարձին, ըստ որ ավելի լավ տեղակ ենք, թե Հայաստանի ինչա կատարվում։ Հայաստանի ղեկավարները կամ գործոնյա մարդիկը են չմտածեն, որ իրանք ինչ որ անում են, ոչ ոք չի իմանում, հարազները լրիվ բացահայտում ամբողջ աշխարհին։ Մինչև անգամ ես մարդ եմ, որ օգնել եմ Հիմնադրամին քանի անգամ, հենց ես փոքր բարկիցը 3 անգամ դրամ եմ գավաթել օգնել եմ։ Չեմ կարծում, որ մարդ վերադառնա, մանավանդ երեխաները չեն վերջանացրել։ Երեխաներ չեն վերսան, ստեղ սովորել են, չեն վերսան։ Ինչ-ինչ են այդտեղ սովորում, որ այդքան խացրա։ Այստեղ ազատ է դա, որ երեխաները հետ են սիրում, էլ ծուլվում են, ազատտեն համար ծուլվում են։ Եթե չէ հայրենիքս ամեն սիրում ենք, լավ է երկիրը, ընդեղ ամեն ինչը շատ լավ է, դպրոցը, կյանքը, ժողովուրդը, իրար հարգելը, ստեղ չկա այդ բանը։ Կարծում եմ չվերադառնալու պատճառը երեխաները պետք է լինեն։ Շատ բաս է դա, երեխաները 100%։ Եթե չէ լա ազակավորներ կետան, հայրենիքը իմանում, այդպես է, հայրենիքը խախսրա։ Հիմի Հայաստանի հայերը սաղներուտ մեն դուս կան։ Ինչու? Հայերը մարդկան վիճակը խարաբոտ մեն դուս կան, ոստ ինչու։ Ասմա պախչում են և չի գիտեն, թե ում են թողնում Հայաստանը, ում են մնալու Հայաստանը։ Պախչում, մարդի վիճակը լավլի չի պախչի, ես կարծում ստեղ էլ եթե վադել ես կպախչեմ։ Կային տարի այստեղ 16 տարի։ Որտեղից եք եկել? Հայաստանից։ Իսկ վերադառնալու եք Հայաստան, այնտեղ ասում են, որ բոլորը վերադառնալու են։ Ձիմիկ էլ երեք կան վերադառնա, ինձ այդ վիճակում, բայց երեխեք չեն կա, համել կինս չի կա, բան եմ ասում, որ կա մեկ Հայաստան և այս է, և որև մեկը իրեն չի պիտի օրորի այն պատրանքները, որ գնում է արտասահման, այնտեղ ավելի լավ պիտի լինի, լավ հայ պիտի լինի, այդպես չէ։ Ով որ հայրենիքից հեռանում է, գնում է Սփյուռ, գնում է Ամերիկա, Եվրոպա եւ այլն, նա արդեն նախապես հրաժարվում է, եթե ոչ իր հայությունից, գոնե իր հաջորդների հայությունից, որովհետև նրա երեխաները եւ թոռները այլևս կտրվելու են Հայաստանից, պիտի անխուսափելիորեն ընկնեն այն մշակույթի ազդեցության տակ, որը տիրապետում այդ երկրում, և կամաց-կամաց մեկ էլ կտեսնեք, որ այստեղից գնացածի թոռը այլևս գաղափար չունի Հայաստանի մասին։ Կամ ասենք, թե ազգությամբ դառնում է չինացի կամ սևամորթ, խառնվելով այդ ազգերի հետ, և թոռը կամ ծորը արդեն էլ հայի դեմքով էլ նման չեն լինի, ոչ միայն ասենք հոգով։ Ոչինչ էլ չեն դառնալ, ոչ չինացի են դառնալ, ոչ նեգր, ոչ ամերիկացի, և ոչ էլ հայ են մնալու։ Ամենամարդկային, ամենամեծ դրամաներից մեկը այս է, կորցնում են իրենց ազգությունը և չեն կարողանում մերվել մեկ ուրիշ մշակույթի հետ մինչև վերջ, որովհետև դանել ենք մենք ծանոթ, չէ, 100,000-ավոր հայեր կան եվրոպական երկրներում, որոնք չեն մոռացել իրենց հայությունը, բայց ոչ հայ են իրենց զգում, ոչ էլ ֆրանսիացի կամ գերմանացի կամ մեկ ուրիշ նա են իրենց զգում,
սա շատ տանջելի վիճակ է, շատ ցավում եմ, շատ ափսոսում եմ, որ ահա մեր հայրենակիցներից շատ շատեր նորից հայտնվում են այդ վիճակում։ Ես ուզում եմ նորից ասել, ես Սփյուռքը շատ թեկիչ գիտեմ, եղել եմ տարբեր գաղութներում, տեսել եմ մարդկանց, որոնք անկեղծորեն ուզում են հավատացնել, որ իրենք լավ հայ են և հայկը մնան և այն մշակույթը կզարգացնեն արտասահմանում։ Բայց այդպես չէ, դա անհնար է, մարդկության զարգացման փորձը, մանան 20-րդ տարի փորձը ցույց է տալիս, որ անհնար է հայ մնալ արտասահմանում։ Դու կմնաս, բայց երկրորդ, երրորդ ծերունդ այլևս հայ չեն լինի, ինչ կլինեն անել Աստված գիտի, ասացին, ոչ էլ կարգին ամերիկացի պիտի դառնան, ոչ էլ կարգին եվրոպացի պիտի դառնան։ Այնպես որ եթե դու որևէ մեկի իրեն հայ է զգում, ուզում է հայ մնալ, դա միակ հնարավորությունը Հայաստանում ապրելն է, հայ մշակույթի զարգացմանը մասնակցելն է։ Իսկ որ հայ մշակույթը իրապես կարող է զարգանալ միայն Հայաստանում, դա կասկածից դուրս է։ Ծաղկաձորի գրողների տանը մենք հանդիպեցինք պետական մրցանակների դափնեկիր, Հայաստանի ակադեմիայի ակադեմիկոս, բանաստեղծուհի Սիլվա Կապուտիկյանին։ Տիկին Սիլվա, կարելի է ձեզ մի երկու հարց տալ վերաբերյալ այն ուրեմն հարցապնդումներին, որոնք արվեցին Գլենդելում մեր հայրենակիցները, որոնք ասում էին այն մասին, որ իրենց վերադարձը կապված է Հայաստանում, ուրեմն Հայաստանի կարգավիճակի, իրավիճակի հետ, ներքին իրավիճակի հետ։ Այ դուք ինչ կասեիք այդ խապակտությամբ, ասենք վերադարձի համար այնտեղից մեր հայրենակիցներին, ինչ է անհրաժեշտ։ Սիրելի Արտաշես, ճիշտ ասած, այդ հարցը շատ մի մասնակի հարց է ինձ համար, մի մարդ, որ 30 տարուց ավելի իր կյանքի կեսը նվիրել է Սփյուռքին, հայահավաք հումին, հայրենի հողի վրա, հայրենիքից լուրեր տանելու և այդ կամուրջները այդ ձևով ամրապնդելու գործին, մի քիչ և ծանր է և համարյա անհնար պատասխանելու ձեր հարցին, որովհետև երբ ես գրել եմ իմ քարավանները դեր քայլում են կամ խճանկար հոգու և քարտեզի գույներից և մյուս գրքերը, երբեք չէի կարող ենթադրել, որ կգա մի օր և ես ձեր հարցի նման հարցին դեմ կառնեմ, դա ինձ և տխրեցնում է և շփոթեցնում է, որտև միշտ մտածել եմ, որ մենք պիտի հավաքվենք նույն հողի վրա։ Եվ ենթադրել, որ անկախության տարիներին փոխանակ այդ հավաքակայանը լինի Հայաստանը, ցավոք սրտի հիմա տպավորություն է ստեղծվում, որ հայկական հողը մի տեսակ ընդունման և բաշման աշխարհի տարբեր ծայրերին մի կենտրոնատեղի է դարձել, որ անշուշտ ինձ համար մեկի համար, ինձ համար մեկին կարող է թվալ ողբերգություն։ Ասում եք, որ հարցազրույց է կանցկացրել Գլենդելում և պատասխանել են, որ քանի վարչակարգը մնում է, քանի կա այնտեղ այնպիսի մարդիկ, որոնք կործանել են մեր երկիրը, մենք չենք վերադառնա։ Իհարկե, ինչ-որ տեսանկյունից այս հարցը արդարացի է, բայց իմ տեսանկյունով նրանք պետք է չգնային, որ հետո ստիպված լինեին մտածելու վերադարձի մասին։ Ես չեմ մեղադրում գնացողներին, կար ժամանակ, 20 տարի առաջ, երբ որ գրեցի իմ առաջին հոդվածը հայրենիքը լքողների դեմ, նամակ երկու հասցեով, այնտեղ շատ ուժեղ էր մեղադրանքի գույնը։ Հիմա ես չեմ կարող նույն թափով, նույն գրքով մեղադրել գնացողներին, բայց միևնույն ժամանակ հարցը եթե համազգային տարածքով վերցնենք, ամեն մի գնացող պիտի իր մտքում ունենա այն միտքը, որ ինքը ինչ-որ չափով հավատարիմ չէ իր նախնիներին, հավատարիմ չէ նրանց այն հայդուկներին, որոնք այն ֆիդայիններին, որոնք թողած իրենց տունը, տեղը, մահվան երդումով բարձանում էին սարերը թուրք ճարտարարի դեմ գրվելու համար։
հավատարիմ չէ, հավատարմության նշան չէ, բոլոր այն միլիոնուկես զոհերին, որոնք ընկան անապատներում, հավատարմության նշան չէ բոլոր նրանց, որոնք մնացին, ապրեցին, ներգաղթեցին, ինչու չէ, հերուներից դեպի Հայաստան և իրենց զերկանքների գնով, իրենց երիտասարդության գնով կառուցեցին այս երկիրը, հայոց հայրենիքը։ Աշխատանք ստեղծելա ժողովրդի համար, որ վերադառնան, փող վերադառնան, մարդիկ ընդեղից գալիս են։ Իսկ այստեղից հետ չեն վերադառնում։ Չէ, ո՞վ վերադարձի ստեղից։ Եթե ճիշտ են ասում, հենց ընդ այդ դեսպանատոնը որ 300 հոգի կանգնում են հերթի, նրանց ասեն ուր ես այդ ուներ։ Տուրիստ են մեծամասնությունը իրանք։ Չէ, տուրիստ չեն, հենց իրանք էլ իմանում են, որ այդ ուներ։ Մեկին 10 անգամ բռնում են, զիջում են, մեկին էլ սմարիկնա։ Որ տուրիստնա վերադարձի։ Որ տուրիստնա վերադարձի, այդքան տուրիստ են եկի ստեղ։ Եթե աշխատանք ստեղծի, տուրիստ էլ չեն կա, չեն էլ մնա։ Իսկ աշխատանք ստեղծելու ում ձեռքում է։ Ղեկավարտունին ընդեղինը։ Իսկ ժողովուրդը ինքը են, պետք է ստեղծի աշխատանք։ Ժողովուրդը որտեղից ստեղծեցի։ Այստեղ Ամերիկայում սեփականատերերը, իրենք չեն ստեղծում իրենց աշխատանքը Ամերիկայում։ Ամերիկայում հարուստ սեփականատերեր կա, իսկ Հայաստանում բավարար դասակարգը որտեղից, ինչ կարա անի։ Եվ ո՞նց են դրանք հարուստացել, ստեղի հարուստ, այստեղի հարուստ սեփականատերերը։ Եվ սկիզբից սենց է էլի, ուրիշ տեսակ, այլ ընդեղ էլ ուրիշա։ Սիրիա 100 տարի պատրաստ չի անում հարուստացել, բայց ինչ կանի։ Ինչպա 45 թվին բա պատերազմի մեջ էր Ամերիկան։ Ահա պատերազմի մեջ էր, բայց նրանից հետո աշխատեց, նորին տեղը լցրեց։ Բայց ո՞նց եղավ, որ ոտքի կանգնեց։ Այստեղ էլ ճգնաժամ էր, չէ՞, Ամերիկայում պատերազմի ժամանակ։ Որ երկիրը, որ տունը, որ ճշմարտուն է լավ, աշխատասիրություն է լավ, ընդ կա չի։ Պետք է աշխատասիրություն լինա, ազնիվություն լինա։ Հիմա Ամերիկայում ովքեր են ամենաաշխատասեր աշխատողները այստեղ, ասենք մեքսիկացիները, հայերը, թե ամերիկացիները, սևականները։ Սևականներն ի՞նչ կապ ունեն, աշխատասեր չեն նրանք։ Հայն ու էնի մեկ ես անում։ Հայ քշեն ցերեկ կարտոլա բանանում, եթե պատերազմի ժամանակ այդ սաղը բաղչեքը կարտոլին ցանում։ Սևը գտա տենց գործ կանի։ 25 տարի ես մեվելի ֆաբրիկան աշխատեցի, մեզ քան թուղթ տվեցին, ու մներ պետք է դի։ Այսինքն դուք նեղացած եք, այսինքն Հայաստանից։ Նեղացած եմ, որ փողս առան չտվեցին, 450,000 առան, 2,500 տվեցին։ Դա մել երևի երբեք չի վերադառնա։ Ես եթե գործ լինել եք վերադառնամ, ես իմ ազգիս չեմ դավաճանին։ Գրողների տանը մենք հանդիպեցինք նաև գործարար կանանց, որոնք կպատասխանեն միգուցե այդ հարցին, թե վերադարձող հայերը Ամերիկայից, որոնք ցանկանում են, որ այստեղ լավանա կյանքը և նոր վերադառնան, ինչ կպատասխանեիք դուք նրանց։ Կյանքը մեզ մոտ անպայման լավ կլինի ու պիտի լավ լինի, եթե մեր օրերում հայ կինը, երիտասարդ կինը կարողանում է բիզնես ծավալել և կողքին ունի շատ ամերիկյան թեկուս հայկական կազմակերպություններ թիկունքին կանգնող, նա վստահ սկսում է իր բիզնեսը, կարողանում է փող աշխատել կինը, նորից եմ շեշտում երիտասարդ կինը, ուրեմն ամեն ինչ մեզ մոտ շատ լավ կլինի։ Ձեր կարծիքով։ Ես ուզում եմ հավատացնել բոլորին, որ մեր Հայաստանը շատ բարենպաստ պայմաններ ունի, այսինքն մենք շատ ավելի լավ պայմաններ ունենք այն առումով, որ դեռևս քիչ մրցակցություն ունենք Հայաստանում, կարելի է շատ մտքեր իրագործել, շատ իդեաներ իրականացնել, որոնք շատ օգտակար կլինեն մեր ժողովրդի համար, մեր ազգի համար, և մենք ինքներս հպարտենք, որ մենք կարող ենք այդ գործը անել, և քոչ ենք անում բոլորին թող վերադառնան ու սկսեն իրենց գործը, որը որ պետք է սկսեն օտար երկրում, սկսեն իրենց հայրենիքում։ Նույն կարծիքին ես եմ, որ մեր հայ կինը ամեն տեղ կարողանում է ձեռնարկություն ստեղծի, աշխատանք ստեղծի, կոչ եմ անում բոլոր դրսի գտնվող հայության, որ բոլորը վերադառնան, ծաղկեցնեն իրենց հողն ու հայրենիքը։ Ադրբեջանցի գրող Իբրագիմ Բեկովը հիմա դարձել է շատ զորավոր քաղաքական գործիչ և պաշտպանում է իր հայրենիքի շահերը, իր ժողովրդին։ Վերջերս միջար երտասանել, թե հարկավոր չի պայքարենք հիմա պատերազմ հայտարարենք Հայաստանի դեմ, որովհետև հայերը արդեն իրար մեջ
հակասությունների մեջ խեղդված են, որ դժգոհ են իշխանություններից, և շատ շուտով Հայաստանը կդատարկվի, քանի որ արդակախտը գնալով ուժեղանում է, և մենք սուսուփուս հանգիստ կգրավենք Հայաստանը։ Ահա, այսպիսի կարծիքներ լսելիս, ցավոք սրտի իրական հիմքից, ոչ զուրկ կարծիքներ, ակամա այնուամենայնիվ ուզում ես մեղադրել մեր ողջ ժողովրդին, ոչ միայն գնացողներին, թե ինչու մենք հետամուտ չեղանք, որպեսզի անկախությունը, որ տրված էր մեզ հանկարծորեն, երկնքի ցեքիաթի երեք խնձորների նման ընկել էր մեզ վրա, չկարողացանք գնահատել այդ մեծ պարգևը և գործերը գնաց այնպես, որ փոխանակ ամբողջ ներուժությամբ նվիրվելու հայրենիքի գործին, փոխանակ մեր ղեկավարները իրենց բաժինը կտրեին և տային ժողովրդին, փոխանակ ամրացնեինք մեր նոր ձեռք բերած անկախությունը բարգավաճումով և ծաղկումով և մանավանդ աշխարացրիվ հայությունը մեր հողի վրա հավաքելով, ահա այնպես ստեղծեցին, որ ստացվում է հակառակը։ Իհարկե, մեղավոր ենք բոլորս, և ամենից շատ մեղավոր են այն ղեկավարները, որոնք չկարողացան անձնական շահերը զոհել հանուն մեր ժողովրդի, հանուն մեր ճակատագրի։ Հայաստանի ղեկավարները կամ գործոնյա մարդիկը են չմտածեն, որ իրանք ինչ-որ անում են, ոչ ոք չի մանում, հարազները լրի բացահայտում ամբողջ աշխարհին։ Որ հարուստան նաբր մովաչեն մնացող հեչա, դրամարը փախնում է։ Ժողովրդի մասին չի մտածում, ժողովրդը ամենաթանկ ժողովրդը իրա չէ, որ երկուս թիկուն կայնի, որ փախարեկան ինչ միտանես, դու Ղարաբաղը պրծի, Թուրքին։ Արտագաղթը իհարկե մեծ չափերի է հասել, վտանգավոր չափերի, որը պետք է իսկապես անհանգստացնի բոլորիս, հատկապես մեր իշխանություններին։ Ես շարունակում եմ չարդարացնել արտագաղթը, ուզում եմ հասկանալ նրանց, եթե հայրենի հողի վրա երեխայի համար մի կտոր հաց չեն կարողանում վաստակել, ապա այդ մի կտոր հացի համար ուրիշ երկրներ էլ կարելի է գնա, ժողովրդական առասն ասում է երեխան ծնողին թշնամու դուրն էլ կտանի։ Ուզում եմ միայն հասկանալ, բայց ոչ երբեք արդարացնել, իսկ գնացողներին մեղադրելուց առաջ ուզում եմ մեղադրանքի խոսք ուղղել հայրենի իշխանություններին, նրանք, որ կամավոր ստանձնել են երկրի ղեկավարությունը, պետք է նաև իմաստնություն, խելք, հմտություն, քաջություն ունենան այս հայրենիքը հայրենիք դարձնելու և ժողովրդին ժողովրդի նման պահելու։